Պարոն Վարդանյան, շուտով հաստոր են տեղի ունենալու ազգային ժողովի նիստ, որի ժամանակ արդեն ՍԴ դատավորի թեկնածուների Արդյոք որոշակի վերապահումներ եւ նրա հետ հանդիպմանը արդյոք մասնակցել եք, հարցեր ուղղել եք եւ ստացել եք արդյոք սպառիչ պատասխաններ։ Հանդիպում պարոն Երևան Խունդկարյանի հետ խմբակցությունում եղել է, քանի որ պարոն Խունդկարյանի հետ մենք գրեթե աշխատում էինք հաշվի առնելով հանձնաժողովի լիազորությունները, աշխատում ենք բավականին ակտիվ օրենսդրական նախաձեռնությունների հետ կապված եւ գիտեք որ բավականին երկար արդեն 7-րդ գումարման ազգային ժողովի ձևավորումից հետո Վճռաբեկ դատարանի ներկայացուցիչները մասնակցում են պետական իրավական նիստերին հրավիրելի կարգավիճակով, ապա պարոն Խունդկարյանի հետ մենք բազում հարցեր ենք քննարկել, նիստին մասնակցել եմ, հարցեր որպես այդպեսին չեմ ուղղել պարոն Խունդկարյանին, որովհետև պարոն Խունդկարյանը բավականին երկար եմ ճանաչում, որովից հետո հեկուցում ձեր կողմից բարձրացած հարցերի վերաբերյալ չունեմ, ինչ վերաբերում է տեխնացուին, ապա տեխնացուի տեխնատուի քննարկումը ազգային ժողովում հենց դրա համար է նախատեսված, որպեսզի ազգային ժողովի պատգամավորների մոտ ձևավորում են գալում, թե արդյոք այդ մարդը համապատասխանում է Հանրապետական դատարանի դատավորի բաշնոնը զբաղեցնելուն, չի համապատասխանում, արդյոք դա այն մարդն է, որը մենք ցանկանում ենք տեսնել Հանրապետական դատարանում, թե ոչ։ Դրա համար ազգային ժողովում քննարկումը չպետք է դիտարկվի որպես ֆորմալ քննարկում, քննարկումը անցկացվում է հատուկ ընթացակարգով, հնարավորություն կունենանք եւ մենք եւ հանրությունը լսել տեխնացուներին, ստանալ սպառիչ պատասխաններ, իսկ քվեարկությունը գաղտնի քվեարկությունը, գիտեք, դրա համար ես որևիցե ման չեմ կարող ասել այս հարցի վերաբերյալ։ Տեսեք, գաղտնի քվեարկության պարագայում միասնական քվեարկության մասին խոսելը որպես այդպիսին իմ կարծիքով հակասահմանադրական է, որովհետև ի վերջո անձը, որ մնում է քվեատուփի մոտ, ինքը եւ իր սեփական համոզմունքներն ունի։ Իհարկե կան դրական եւ բացասական ասպեկտներ, այսինքն անձը կարող են արտահայտել իրենց նախնական դիրքորոշում, բայց ի վերջո ինչպես է քվեարկել այս կամ այն պատգամավորը, դա բացարձակապես նրա սեփական համոզմունքի եւ սեփական խղճի հարցն է։ Դրա համար իմ կարծիքով այս կարգի հարցերը նույնիսկ չպետք է ուղղվեն, եթե խոսքը գնում է գաղտնի քվեարկության մասին։ Սա նույնն է, ինչ որ հարցնենք օրինակ ընտրությունների ժամանակ, թե դուք ինչպես եք քվեարկելու ընտրողին, որովհետև ի վերջո միայն ընտրողը գիտի, թե ինչպես է ինքը քվեարկել։ Պարոն Վարդանյան, բայց ասեմ հետևյալը, որ բավականին դրական մտնոլորտում է անցել պարոն Խունդկարյանի հետ հանդիպումը եւ ըստ էության ֆրակցիայի խմբակցության ներկայացուցիչների հարցերի պատասխանները սպառիչ եղանակով տրվում են։ Սարգսյանի առաջադրած տեխնացուն մեկ անգամ ըստերության ներշվել է։ Հիմա նորից փորձարանում ենք եպեք քվեարկելու, օրինակ ձեր խմբակցության պատգամավորների համար բավականին տարակուսելի են նորից առաջադրումը։ Տեսեք, կրկին, քանի որ խոսքը դնում է գաղտնի քվեարկության մասին, որովհետև է կարծիք չպետք է արտահայտենք, դա նախագահի համանդրական իրավունքն է ներկայացնել տեխնացու համանդրական դատարանի դատորի պաշտոնում ընտրվելու համար, իսկ ազգային ժողովի իրավունքն է որոշել արդյոք այդ անձը համապատասխանում է այդ պաշտոնին, թե չէ, արդյոք դրական քվեարկել, թե բացասական քվեարկել։ Այսքանն է, այն որ պարոն Մաղարշյանը արդեն իսկ ներկայացրել է իր տեխնացությունը 7-րդ գումարման ազգային ժողովում եւ ազգային ժողովի պատգամավորներին անլսել են, իհարկե իրականությունը, որը չպետք է շղթես, բայց կարող է հարցադրումներ կան, նոր հարցադրումներ կամ նոր ընկալում կամ նոր մոտեցումներ կարող ներկայացնել պարոն Վաղարշյանը, եւ ի վերջո մենք պետք է հասկանանք պարոն Վաղարշյանի պարագայում, թե ինչպիսին է նրա տեսլականը համանրական դատարանի գոյության, համանրական դատարանի դատավորի կարգավիճակի հետ կապված։ Պարոն Վարդանյան, Վարդան Մավետիսյանի հետ կապված մոտեցումների տարբերությունը իմ քայլի եւ տեխնացուի, արդեն նախկին տեխնացուի, ինչու՞ն ներկայանում, որովհետեւ ինքը հայտարարեց, որ իմ քայլի հետ մոտեցումների պատկերացումների տարբերություն կար համանրական դատարանի։ Գիտեք, այս հարցի հասցեատերը ես չեմ։ Ես մասնակցել եմ նաև պարոն Ավետիսյանի հետ հանդիպմանը ֆրակցիայում, հարցադրումներ են հնչել, հարցադրումներ են պատասխաններ են տրվել, եւ դա պարոն Ավետիսյանի անձնական որոշումն է եղել իր տեխնատուսնա հետ կանչելու հետ կապված, եւ ես իրոք իրավունք ինձ չեմ վերապահի մեկնաբանեմ։ Ի վերջո անձ ինքն է որոշում, թե արդյոք ինքը
պետք է հավակնի այդ պաշտոնին, թե ոչ։ Բայց դուք իր հետ քննարկում եք ունեցել ձեր կողմից, կարող եք ասել, որ մոտեցումների տարբերություն կա, թե ոչ։ Ես ճիշտ ասած մի փոքր զարմացա եմ, որ պարոն Ավետիսյան ասաց, որ մոտեցումների տարբերություն կա, որովհետև կարծես թե առնվազն քննարկման ժամանակ մենք բոլորս առաջնորդում ենք այն կարևոր սկզբունքով, որ սահմանադրական դատարանը պետք է լինի ապակահականացված, սահմանադրական դատարանը պետք է լինի արժեքների դատարան, սահմանադրական դատարանի դատավորը պետք է պաշտպանեն ժողովրդավարական արժեքները, որոնք դրված են սահմանադրության հիմքում, և իրականացնի սահմանադրական արդարադատություն։ Եվ կարծես թե այս հարցի վերաբերյալ ունենք կոնսենսուս, և ոչ միայն ֆրակցիայում, այլ ընդհանրապես ամբողջ խորհրդարանում, իմ համարին փոքր զարմանալի էր պարոն Ավետիսյանի կողմից նման հայտարարության ֆանտեզ գալը, բայց դա ևս պարոն Ավետիսյանի իրավունքն է, որը ևս պետք է հարգվի։ Պարոն Վարդանյան, Գրանց Շաթիրյանի թեկնածությանը, թեկնածում մեկ անգամ կոռուպցիոն կանխարգելման հանձնաժողովի անդամի անդամ էր ընտրվել, բայց հետո տեսանք, ինչպես նախագահի դառնալուց հետո առաջարկում տվեց, էլի ձեր թեկնածում էր հիմա։ Այս հանգամանքը ձեզ համար կարող է արդյոք ասկանդող լինել, ի վերջո նա մեկ անգամ հրաժարվել է, այսպես ասած, ձեր տված քվեից։ Տեսեք, էլի գուցե հարցի լավագույն հասցեատերը ես չեմ։ Բայց քննարկվել է նրա այդ հանդիպման։ Հանդիպման ժամանակ քննարկվել են տարբեր հարցեր, իհարկե այդ միջադեպը եւս քննարկման առարկա պետք է դառնար եւ դարձել է, եւ պարոն Շաթիրյանը տվել է համապատասխան բացատրություններ, եւ այդ բացատրությունները ընդունելի եւ հասկանալի են եղել խմբակցությանը։ Գիտեք, շատ հետաքրքիր ասպեկտ կա ընդհանրապես և քաղաքականության և պաշտոն զբաղության, հատկապես դատական իշխանության պարագայում։ Անձը արտահայտում է իր դիրքորոշումը սկզբունքային, ինչ-որ X դրվակի վերաբերյալ, էլի։ Հիմա այդ դիրքորոշումը կարող է արտահայտվի նաև, օրինակ, չգիտեմ, լիազորությունները բավարարում դատարանի միջոցով։ Այդ դա կարող է արտահայտվի այլ վարկագծի միջոցով։ Հիմա պարոն Շաթիրյանը բացատրություն է տվել խմբակցությանը, խմբակցության համար, կարծես թե խմբակցության մեծամասնության համար այդ բացատրությունները ընդունելի և հասկանալի են եղել։ Այդ մեկ դրվագի հետ կապված դարձնել պարոն Շաթիրյանի թեկնածությունը, որը ասեմ ձեզ անկեղծ բավականին երկար տարբեր առիթներով տարբեր պաշտոններ հետ կապված քննարկվել է տարբեր մակարդակներում, իմ կարծիքով այնքան էլ ճիշտ չէ, որովհետև եթե դրվագը մի պահ պատկերացնենք, այդ դրվագը չկա, չի եղել, այլ հարցեր պարոն Շաթիրյանի թեկնածության հետ կապված ունենք, թե չունենք։ Պարոն Վարդանյան, նաևում այսպես տարբեր այս բոլոր թեկնածուների հետ կապված կենսագրական տվյալներ անցած ուղի եւ այլ ընդրվում է, եւ մի խումբ կա, որ ստերության անդրդում է, որ սրանք այն թեկնածունները չէին, որ սահմանադրական դատարանի դատարանում ընտրվելուց հետո ստերության փոխելու են հանրային կարծիք այդ կարծիքի նկատմամբ։ Գիտեք, ես բազում անգամներ ասել եմ, որ ես կարծիքի արտահայտման իրավունքի լիակատար պաշտպանության կողմնակից եմ, չեմ կիսում այդ կարծիքները, բայց այդ կարծիքները իրավունք ունեն լինել։ Պարոն Վարդանյան, նախագահը երկրորդ անգամ նույն անձին առաջադրեց, կառավարությունը ներկայացրեց թեկնածուի, որը ժամանակին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի համար է ներկայացվել։ Ձեր դիտարկմամբ մեր երկրում մենք ունենք սղություն լավ պրոֆեսիոնալ իրավաբանների, տվյալ ոլորտի մասնագետների, որ անընդհատ կարծես թե նույն անձան շուրջ է, այսպես ասած, օղակը պատտվում։ Եթե լրիվ անկեղծ լինեմ, ցավոք պետք է արձանագրենք, որ պրոֆեսիոնալների թիվը Հայաստանի Հանրապետությունում շատ մեծ չէ։ Ես չեմ ուզում որևիցե եղանակով սա դիտարկվի որպես նսեմացում այլ թեկնածուների կամ հավանական թեկնածուների, որոնք կան, բայց իրականում պետք է արձանագրենք, այո, որակյալ պրոֆեսիոնալների, ովքեր ցանկանում են համալրել պետական ծառայության համակարգ, հանրային ծառայության համակարգ, այդ կան մեծ չի դա պայմանավորված, եւ աշխատավարձով դա պայմանավորված է, եւ այն սոցիալական երաշխիքներով, որոնք պետք է տրամադրեն, որովհետեւ շատ դեպքերում անկեղծ պետք է ելնենք, հանրային ծառայությունը հատկապես հիմա ոչ հրապուրի չէ, որովհետեւ երբ որ դու վերացնում ես բոլոր տեսակի կոռուպցիոն ռիսկերը, երբ որ դու վերացնում ես ըստ էության բոլոր այն այսպես կոչված սև մեխանիզմները, որոնցով անձը կարողանում է գումար վաստակել, երբ որ դու չես կարողանում ապահովես պրոֆեսիոնալի համար այնպիսի աշխատավարձ, որը կմղի նրան, կամ գոնե այդ աշխատավարձ չես կարող նախատեսել, գոնե սոցիալական երաշխիքներ նախատեսել, որ
որը կմղի նրան դեպի հանրային ծառայություն, դու ունենալու ես այս խնդիրը, եւ դրա համար շատ է քննարկվել, շատ են քննարկել հավելավճարների թեման, պարգևավճարների թեման, բայց պետք է անկեղծ լինենք, հա, մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ հանրային որակյալ ծառայություն ստանալու համար որակյալ եւ արժանապատիվ աշխատավարձ անձիկ պետք է ստանան։ Սա խնդիր է եւ այս խնդրի լուսման ուղղությամբ եւ կառավարությունը եւ ազգային ժողովը բավականին ակտիվ աշխատում է, որովհետեւ իրոք անձը պետք է ստանա արժանապատիվ աշխատավարձ, անձը պետք է ստանա արժանապատիվ վարձատրություն, անձը պետք է լինի պրոֆեսիոնալ, անձը պետք է լինի ամբասիր, անձը պետք է ունենա որոշակի ժողովրդավարական արժեքներ, կարևորագույն ժողովրդավարական հիմնարար արժեքներ, որովհետև կարողանանք իրոք ունենանք այն իրավական պետությունը, որը նախատեսում ենք ունենալ համանրությամբ համապատասխան։ Գերագույն դատարան ունենալու հետ կապված ձեր դիտարկումները։ Դուք գիտեք, երևի թե մամուլից տեղյակ եք իմ դիրքորոշման դիրքորոշմանը, այս հարցի վերաբերել, ես որույցը լրացուցիչ մեկնաբանություն, այս հարցի վերաբերել չեմ ուզում ասել։ Այսքան դեռ չեք խոսել այս թեմայով։ Չեմ խոսել այս թեմայով, այո։ Ասում եք պրոֆեսիոնալների խնդիր կա, նրանց ներգրավելու խնդիր կա, բայց այս դեպքում, երբ օրինակ առաջադրված տեխնատուների հետ կապված հանրային վստահության հարցը այնքան էլ միանշանակ չէ, հա, տարբեր կարծիքներ են հնչում, այս դեպքում արդյոք ձևավորվող սահմանադրական դատարանի կազմը ունենալու է, լինելու է այն սահմանադրական դատարանը, որ ունենալու է հանրային լիարժեք վստահություն։ Հանրային վստահությունը դատական իշխանության նկատմամբ չափազանց կարևոր է, հավատացնում եմ ձեզ, բայց հանրային վստահությունը չպետք է ըստ էության խառնենք այսպես կոչված ինչ-որ խմբի կամ ինչ-որ շրջանակի դիրքորոշման հետ։ Հիմա տեսեք, առնվազն տեխնատուրները, որի մասին մենք խոսացինք այստեղ, ունեն այն մասնագիտական ոլորտները եւ այն ժողովրդավարական արժեքները, որոնք ընդունելի են եւ հասկանալի են հանրության համար։ Հիմա վստահելիության տեսանկյունից, երբ որ մենք խոսում ենք վստահելիության մակարդակի մասին, որպես այսպես մենք պետք է հաշվի առնենք մի հատ կարևոր հանգամանք, այդ հանգամանքը հետեւյալն է։ Այդ պրոֆեսիոնալիզմը, բարոյական հատկանիշները, անձի դիրքորոշումը եւ սկզբունքայնությունը հնարավորություն տալիս է իրացնել այն համանրական արժեքները, որոնք նախատեսված են, թե ոչ, իմ կարծիքով թույլ է տալիս։ Եվ մենք այդ տրամաբանությամ պետք է առաջնորդվենք։ Եթե մենք ակնկալում ենք համատարած վստահություն հասարակության, ապա մենք պետք է արձանագրենք, որ եթե նման իրավիճակի առաջացել է, որ ամբողջ հանրությունը ինչ-որ տեխնատուրի հետ կապված միասնական դիրքորոշում ունի, ապա դա ավելի շատ ուտոպիստական մոտեցում է, որովհետև ես չեմ պատկերացնում որևիցե տեխնատուր, որևիցե պաշտոն, որը կվայելի հանրության լիակատար անվերապահելի վստահություն։ Խոսքը ընդհանրի մարդկանց մասին է, այսինքն որովհետև շատ դեպքերում կարող է հիշատակել ինչ-որ անցյալում ապրած մարդկանց, որոնք հասարակության վստահությունը այս պայդրությամբ, որից է հասարակության վստահությունը ամբողջությամբ վայելում են։ Բայց խոսքը հետևյալի մասին է. հանրության մեծամասնությունը, կամ չնշող մեծամասնությունը, ըստ էության դրական է արտահայտվել այն տեխնատուրների մասին, որոնց մասին մենք խոսել ենք այստեղ։ Վարդանյան, իսկ արդյոք մտածելու տեղի չի տալիս ընդդիմության այն քննադատությունը, որ ներկայիս իշխանությունը, օրինակ, որոշում է, այսպես ասած, եւ քննարկումներ են ընդհանուր, որպեսզի երկու դատարաններ փաստորեն լուծարվեն եւ գերագույն դատարան ստեղծվի, ասում են, որ այս իշխանությունը քանդում է ինստիտուտներ եւ պարզ չէ, թե արդյոք տարիներով այս ձևավորված համակարգից հետո կկարողանա նորը կայացնել։ Ես նոր արդեն պատասխանեցի այդ հարցին, կարծես թե ասացի, որ այս հարցի վերաբերյալ իմ դիրքորոշումը պարզ է եւ հստակ, եւ ես չեմ ուզում որույցը մեկնաբանություն անել դատարանների, բարձրագույն դատական մարմինների միավորման հետ կապված։ Ես չեմ մեկնաբանել այս հարցը։